Բարի երեկո եւ բարի գալուստ մարդկային գործոնի հյուրընկալ տաղավար։ Ես սիրով ուզում եմ ներկայացնել ձեզ այն անակնկալների շարքը, որը սպասվում է արդեն նոր եթերաշրջանին Armenia TV-ի եթերում, եւ սեպտեմբերի 15-ից սիրով ձեզ կներկայացնենք մի նոր հետաքրքիր իրավիճակային հեռուստասերիալ, սիտկոմ, որտեղ տաղանդաշատ, երիտասարդ եւ շատ գեղեցիկ դերասաններ են ներգրավված։ Թե ինչպիսի պրոդյուսերական թիմ է աշխատել, ինչպիսի սցենարի հիմքով, այդ ամենը կիմանաք քիչ անց, իսկ նախքան հյուրերիս բարի գալուստ եւ բարի երեկո ասելը ձեզ ներկայացնենք գլխադիր Սեղմ Հոլովակը, որն էլ իր հերթին վստահ եմ ձեզ հետաքրքիր կլինի, ու տեսնենք թե ինչ է կատարում, համեցեք։ Բախտիանի վեսակ թեթուխ դուկի, պատիժը թե ամպոտու անձևոտ, օ-օ-օ, զավեշտ է թե կոնքրետ ճակատագիր դոմինո, այկս կինո, ես պատմության այս պատճարն ու հիմնակարը, ընկերության համար արկած է նո, հանում կողիտ է հանում սիրո պակարը, ոչվում է շատ պարս դոմինո, և կարջունի խող հարարեց դու թե մերսող, ես հարկավոր է սիրել ու մի քիչ էլ փող, ես հարկավոր է ասել, ես այդ ոչ թե նո, այստեղ ոչ տեղն ու նիշում, ոչ է շունը տեղ, այստեղ ամեն օր նոր կյանք է ու նոր կինո, դոմինո, սովորական կինո, որ կնչվում է դոմինո, այն կնչվում է դոմինո։ Ինձ արդեն շատ դուր եկավ կարգախոսը դոմինո, ոչ սովորական կինո։ Ես հուսով եմ, որ մենք կկարողանանք գտնել իսկապես արտասովոր պահեր այնտեղ, սա արդեն աշխատող մի բանաձև էր, թույլ տվեք ներկայացնել իմ կոլեգաներին և հյուրերին։ Armenia հեռուստաընկերության գործադիր տնօրեն, դոմինո և այլ տարբեր հետաքրքիր իրավիճակային կոմեդիաների պրոդյուսեր Դավիթ Բաբախանյան, բարի երեկո, բարի գալուստ։ Սարգիս Կալպակյան, մարդ, որը մշտապես մնում է կադրից դուրս, սակայն սկսած կարող եմ նշել, թե կուստ ընպեսայից մինչև տարբեր կրկին հետաքրքիր իրավիճակային հեռուստասերիալների նախագծող սցենարիստ, Սարգիս Կալպակյան, բարի երեկո, բարի գալուստ։ Նարեկ Բավեյանը, վստահ եմ, որ բոլորը նրան գիտեք որպես երգչի, սակայն նա այստեղ ունենալու հետաքրքիր և ոչ այդքան նոր իր համար դերասանական դրսևորում և դոմինոյում ներկայանալու հետաքրքիր կերպարով։ Նարեկ Բավեյան, բարի գալուստ Նարեկ։ Ես ուրախ եմ վերջապես Աննա Գրիգորյանին ոչ միայն տեսնելու որպես մոդել, հաղորդավար, այլ որպես դերասանուհի կրկին դոմինո իրավիճակային կոմեդիայում, բարի գալուստ Աննա և կինոյի աշխարհը և մեր տաղավար։ Ողջույն, շնորհակալ եմ։ Սոս Ջանի Բեկյան, դերասան, որով ասված է ամեն ինչ, նա այստեղ կերպավորի հետաքրքիր մի տեսակի կերպար, տեսնենք թե նա ինչ կարծիք ունենա իրավիճակային կոմեդիաների մասին և ընդհանրապես ինչ ասել է ժամանակակից հեռուստասերիալ։ Բարի երեկո Սոս։ Բարի երեկո, շնորհակալ եմ։ Պարոն Բաբախանյան, պայլով սուբորդինացիան և իհարկե չզսպելով իմ հետաքրքրասիրությունը, առաջին հարցը ձեզ եմ ուզում տալ։ Առաջին անգամ չէ, որ մենք Armenia TV-ով և Pan Armenian Media Holding-ով անդրադառնում ենք սիտկոմերին, իրավիճակային կոմեդիաներին, ինչպես ես փորձում եմ թարգմանել։ Եվ սա բխում է պահանջարկ առաջարկ սկզբունքից, թե ուղղակի սա այն է, ինչը միշտ ապահովում է որակապես բարձր ռեյտինգ։ Անշուշտ մենք ուշադրություն դարձնում ենք մեր հեռուստադիտողի պահանջին, մենք հետևում ենք, հետազոտում ենք և փորձում ենք գտնել լուծումները, այսինքն արտադրել այն պրոդուկտը, որը առավել ևս հետաքրքիր կլինի հեռուստադիտողի համար։ Նմանատիպ պրոդուկտը, այսինքն սիտքոմը, վերջին տարիներին գնալով ավելի շատ ուրեմն ուշադրություն է գրավում մեր հեռուստադիտողների մոտ և կարծես դա ստացվում է մեզ մոտ ավելի լավ։ Սիտքոմը հնարավոր է արտադրել որակյալ ձևով, որովհետև ինչպես գիտեք, շաբաթը երկու սերիա է ընդամենը եթեր գնում և արտադրել երկու սերիա 25 րոպեանոց որակյալ հնարավոր է, մեզ մոտ հնարավոր է։ Դրա համար այդ առումով էլ շատ հարմար սիտքոմը։ Մենք ունենք սիտքոմի համար բավականին հետաքրքիր դերասանական ընտրություններ, այսինքն սիտքոմում միշտ ներառվում են երիտասարդ դերասաններ կամ առհասարակ
հայտնի մարդիկ, մեզ մոտ կարծես պակաս չկա, այդպիսի կադրային պակաս չկա և ամեն ինչ կան բոլոր պայմանները ստեղծել լավ սիտքոմ, որակյալ սիտքոմ Հայաստանի Հանրապետության տարածքում։ Շնորհակալություն, Դավիթ, եւս մեկ այսպիսի հարց։ Ենթադրենք, վերցնենք սոսին որպես դերասանի և փորձենք դիտարկել նրա խաղացած դերը Բախտաբեր հեռուստասերիալում և անդրադառնանք արդեն Դոմինոին։ Էապես տարբեր և երկու շատ կոնտրաստային հակադիր բևեռներ են։ Ինչպես եք կարծում, որ հանդիսատեսը իր մեջ կհամատեղի այս կոնտրաստը։ Դա առավելություն է այս պրոյեկտի համար, տեսնել Սոշ Ջանիբեկյանին իր համար այլ ամպլուայում, այսինքն դա միշտ հետաքրքիր է, ես կարծում եմ, ոչ մի վտանգ չկա, որովհետև կան բազմաթիվ օրինակներ, երբ լուրջ ժանրի դերասանը ընդգրկում է կոմեդիայում և դա շատ հետաքրքիր է ստացվում և դուր է գալիս բոլորին։ Կարծում եմ Սոսի այս դեպքը բացառություն չէ և Սոսին կսիրեն նաև այս կերպարում հումորային ոլորտում։ Շնորհակալություն, Սոս, Աննա, դուք միմյանց ժպտացիք, կարծես այս թեման քննարկվել էր ձեր ներքին կուլուարային խոսակցություններում։ Սոս։ Ոչ։ Ոչ։ Լավներ։ Լավ, իսկ եթե անդրադառնանք ձեր կերպարին, անունը և տեսակը ձեր կերպարի կներկայացնեք։ Անունը Միքայել, եղբորս անունն է, երևի Միկա, Միքայել ամբողջական անունը ճիշտ եմ ասում, խաղամոլ, ինչ-որ չափով, կնամոլ, ավելավ է կնամոլ, կան խաղամոլ, այո, ինչ-որ չափով թապթպված, կյանքի ինչ-որ արժեքներին ավելի թեթև նայելով, տենց կարծրացած բանաձևներ ապրելու չունենալով, ազատ, պահով ապրող ու միշտ պահի մեջ լինող մի տղա։ Այսինքն ձեր հակապատկերը, բացի կնամոլից։ Հենց էտեղ է հակապատկերը, մնացած տեղերում համունքնում է։ Կարճատև դաթերից հետո կշարունակենք մեր ուրախ զրույցը։ Խոսում ենք մի նոր հեռուստասերիալի մասին, որը կդառնա մեր ժամանցի կարևոր մասնիկներից մեկը, յուրաքանչյուր շաբաթ և կիրակի, ինչպես ես հասկացա, քանզի շաբաթական երկու օր է, որ օրերին է ցուցադրվելու։ 3 շաբթի, 5 շաբթի։ Շատ հետաքրքիր ընտրություն, իսկ ինչու եք այդպես դասավորվել։ Մենք ունենք եւս մեկ սիտքոմ, որը արդեն շատ սիրված է դարձել Full House, եւ մենք մեկ ու մեջ եթերում կտեսնեք Full House-ի սերիան, հետո Դոմինոյի, հետո Full House, Դոմին, այսինքն 2 շաբթի, 3 շաբթի, 4 շաբթի, 5 շաբթի, մեկը մյուսին փոխելով եթերում կլինեն մեր սիտքոմները, ընտրությունները, կրկնությունները, կրկնությունները, կրկնությունները շաբաթ կիրակի, կրկնությունների ընտրությունները։ Սարգիս, ես նշեցի իմ խոսքի մեջ ձեզ ներկայացնելիս, որ դուք հանդիսացել եք նաև Տմփեսայի սենարիստներից մեկը և այդպես կարող եմ թվել անվերջ, դժվար չէ արդյոք նմանատիպ ժանրում ստեղծագործել ու ըստեյության չկրկնվել։ Դժվար էր սկզբից, կարելի ասել, երբ ձևաչափի մեջ պետք է մտնես, որովհետև ձևաչափը ունի որոշակի օրենքներ, որոնց պետք է հետևել, բայց մեր ավելի փորձառու կոլեգաների, դեմս Դավիթ Բաբախանյանի օգնությամբ, այդպես ասեմ, չէ, մենք սկզբից էլի կկրկնվեմ դժվարը, բայց հետո արդեն տենց այդքան էլ չէ լավ, այդպես ասեմ։ Սարգիս, հաճախ են մեղադրականներ գալիս մեր բոլորիս ականջին, որ մենք հայերս սցենարիստները իհարկե անձամբ ձեզ չի վերաբերում խոսքը, վերցնում ենք արտասահմանյան տարբեր հեռուստասերիալները, թարգմանում ենք, ադապտացնում ենք և հրամցնում ենք իբրև մերը։ Որպես առաջին փորձ սիտքոմի կոնկրետ, մերը արտասահմանյան չէր ու ադապտացված չէր, մերը Տմփեսան էր, ամբողջապես տեղական, տենց իր նախատիպը չէր էլ կարող երևի ունենալ արևմտյան, որտև ընդեղ Տմփեսը ասվածը որպես կանոն այդքան հետաքրքիր չէր լինի։ Հա, որտև շատ սովորական բան է։ Հա, քան այդքան հետաքրքիր չէր լինի, իսկան մեր մոտ, մոտ ակտուալ է։ Դա ժան իրական։ Ակտուալ ու ավելի տենց զվարճալի, ավելի հետաքրքրվածություն ասեմ, չգիտեմ, կամ առաջացնող ինչ-որ տենց իրավիճակ էր, իսկ ինչ վերաբերվում է Դոմինոյին, Դոմինոն էլ ինքը ադապտացիա չի, չնայած կլինեն կերպարներ բնականաբար ու նախատիպերը կարող ենք ասենք ճանաչել, տեսնել, այ ես ֆիլմում սենց բան տեսել եմ, կամ այսպես մի բան, բայց հա,
դրանից բացի ուրիշ ոչ մի կրկնվող բան չկա։ Շնորհակալություն։ Իմացաք դերասանական կազմը նոր սկսեցիք աշխատել ավելի մանրակրկիտորեն սցենարի վրա, թե սցենարը կար եւ փորձեցիք ադապտացնել ըստ ընդդրված դերասանների։ Չէ, սցենարը կար, նախապես խնդիր այնպես էր դրված, որ ով էլ խաղա, ինքը հետաքրքիր լինի ամեն դեպքում, հետո արդեն բնականաբար մենք ադապտացնելու ենք։ Ինձ հետաքրքիր օրինակ Նարեկի կերպարը, Բավեյան Նարեկ, նախ բարի գալուստ եւ հետաքրքիր է ձեր դերասանական կարիերան չի խանգարի, քանի որ առավել կխորանա այս սիտկոմով, չի խանգարի ձեր երգչի կարիերային։ Առասարակ փորձ ցույց է տալիս, եթե տեսնում ենք կոմերցիոն անկյունից ենք նայում, որ չի խանգարում, այլ հակառակը օգնում է ավելի շատ, պահանջարկը մեծանում է տվյալ երգչի, երբ որ նա ավելի շատ երգում է տարբեր հեռուստանախագծերում։ Ինչ վերաբերում է իմ կերպարին, հա, ես ասեմ, որ այստեղ եղավ են, որ ասում են մի բանի մասին, որ երկար մտածում ես, իրականանում է։ Միտքը իրականություն է դառնում։ Ես շատ երկար ժամանակ հաճախում եմ մարզասրահ ու անընդհատ մտածում եմ, որ մի օր պետք կգա դա, մի օր պետք կգա, կարիք կլինի ինչ որ ֆիլմում մարզված մարմին ունեցող մի երիտասարդ, որ կուզենան, որ նկարահանեն։ Ու իմ միտքը երկար ժամանակ բա այդ միտքս իրականություն դարձավ։ Կերպարը առողջ ապրելակերպի ջատագով է։ Շատ մոտ է իրականում Նարեկ Բավեյանին հենց կյանքում, որ ես կամ առողջ ապրելակերպով մարզիչ, մարզասրահում ընկերության մեջ ավելի ինքնաստափ մտածող, բոլորին հավաքող։ Իսկ որն է հետաքրքրությունը այդ կերպարի, որը տարբերակում է նրան ձեր կյանքի կերպարից։ Ասենք, ունի ինչ-որ տարօրինակ հատկություն, կամ սիրարում է մեկին, որը իրեն չի սիրում։ Բացի պարապած լինել է։ Բացի պարապած լինել։ Հավատարիմ է շատ, թույլ տվում եմ քեզ։ Հա, շատ այսպես եզակի հատկություն ունի, եթե կարելի է այնպես ասել, շատ, շատ ահավոր հավատարիմ իր սիրած աղջկան դի նշանակի։ Դե դուք կյանքում եք այդպես։ Ես դա կասեմ ոչ թե ինձ համար է հետաքրքիր կամ նորություն, այլ կերպարային դա հետաքրքիր է, որ այդպիսի մարդիկ երևույթներ, հա։ Արդեն նկարահանումները տեղի ունեցել են, ճիշտ է։ Այո։ Լավ։ Նոր միջավայրը, հա, ինչով էր ձեզ հետաքրքիր կամ ինչով էր տարբեր, կամ գուցե անհարմարություն ներկային Աննա։ Շատ անհարմար էր։ Դա իրականում կատակ էր։ Ճիշտ հակառակը, իրականում շատ հարմար էր։ Շատ հարմար է, շատ հաճելի է, այնքան մոտ ենք իրար հետ, դե միանշանակ բոլորս էլ ճանաչում ենք իրար, բայց նկարահանման հրապարակում բնականաբար ավելի ենք մոտենում իրար, որովհետև միասին հաց ենք ուտում, միասին նույնիսկ հոգնում քնում ենք, ես երեք չէ առաջին օրը հենց բարիստոյկայի վրա ես քնել էի այդտեղ, երեխաները բերեցին, բարձրացին գլխիս տակ, մի խոսքով շատ փափուկ բարձ են դնում, էլի որ չնկատեք գլխիս տակ, այո, շատ հաճելի մտնոլորտ է իրականում ու այդպիսի մտնոլորտում ինչ է մնում անել, միայն լավ աշխատել եւ սկզում այդպես հրամցնել հաճելի եւ եթե սկզում միշտ խոսում են շատ հաճելի մտնոլորտից, հետո անցնում է մի քանի ամիս եւ լրիվ ուրիշ բաներ են սկսվում, բայց մենք դրա մասին արդեն չենք խոսի։ Աննա, խոսենք ձեր ֆիլմային կյանքի մասին եւ ձեր կերպարի տեսակի մասին։ Ո՞վ է նա, ում է սիրում։ Բոլորին սիրում է։ Առողջին թե անառողջին։ Բոլորին սիրում է, բայց ինչպես գիտենք, աղջիկները միշտ նախընտրում են, երազում են իդեալական տղամարդկանց մասին, բայց ընտրում են անպետք, անբան, խաղամոլ եւ կնամոլներին։ Կերպարս բոլորին շատ է սիրում, բոլոր երեք տղաներին, որովհետև նրանք մանկության ընկերներ են, միևնույն բակում մեծացած, սակայն առաջինիսկ կադրերից հասկանալի է դառնում, որ ինչ որ կապ կա Միկայի սոսի կերպարի հետ, այսինքն Միկայի հետ, տեսնենք ինչպես կընթանա, ինչպես իրեն կպահի եւ իսկ ով է Նարեկի սիրած աղջիկը։ Լիկանես Ալմանյան, նշանածս է, որին շատ սիրում եմ ու շատ հավատարիմ եմ ու թարսի պես կողքից ինչքան հնարավոր թե աշխատավայրում, թե ոչ աշխատավայրում աղջիկներ կան, փորձում են այսպես ինձ շեղել, գայթակղել։ Դե նրանից շեղել կլինի։ Գայթակղել ումից։ Լիկայից։ Լիկայից, սա դժվար է շատ։ Իդեպ այն դեղին շորիկով աղջիկը լիկանա, Նարեկին նշանած, իսկ այն վարդագույն շորիկով
Կինը գայթակղողն է Նարեկի։ Կարող եք տենց համատել։ Փորձում են գայթակղել։ Դե ճաշակին ընկեր չկա, բայց Դավիթ, ես նկատեցի նաև Գարանե Ավետիսյանին դերասանուհի, ուրախ եմ, եւ նաև գիտեմ, որ Մհերն է խաղալու ֆիլմում։ Համ կոմեդիում։ Ահա, եւ կարծեմ Արսենը Գրիգորյան, խնդրեմ ներկայացրեք ամբողջական դերասանական կազմը։ Նայեք, սկսենք ընդհանուրից, սիթքոմում մենք միշտ սիթքոմ անելիս փորձում ենք մեր արժե նպատակ դնել, հավաքել գեղեցիկ մարդկանց։ Դա նույնպես սիտքոմ անելու գաղտնիքներից մեկն է։ Դե հա։ Որովհետև եթե հետաքրքիր չլինի գործողությունները, ապա մենակ գեղեցիկ մարդկանց խաթր կարելի է նայել։ Առաջին երեք օրը առավելությունը, արդեն առավելությունը։ Իհարկե մենք չենք փորձում միայն դրա վրա հիմնվել, բայց ամենայն դեպս եթե դուք նայեք, բոլորը գեղեցիկ երիտասարդներ են։ Երկրորդը մենք փորձել ենք ընդգրկել նաև այն մարդկանց, ովքեր ունեն որոշակի դերասանական փորձ, դե կան դերասաններ, կան երգիչներ, երգչուհիներ, եւ կա Արսեն Գրիգորյան, որը մեզ մոտ հավաքական կերպար է, նա համ դերասան է, համ երգիչ է, համ հաղորդավար է, համ էլ Արսեն Գրիգորյան։ Համ էլ Արսեն Գրիգորյան։ Այ Արսեն Գրիգորյանը ինձ թվում է մեզ մոտ կլինի ամենակոնկրետ հումորային կերպարը, որը բոլորը մեզ մոտ չեն անելու դերասանություն, իրենք ուղղակի ինչ-որ գործողությունների մեջ ընդգրկված, այսինքն երբ որ դուք աստիկ իրավիճակային կոմեդիա, իրենք ինչ-որ ծիծաղալու իրավիճակի մեջ են հայտնվելու, իսկ Արսենը փորձելու է նաև ծիծաղացնել անկախ իրավիճակից, որովհետև նա կարծում եմ մեր անկախ իրավիճակից եւ անկախ իրավիճակից Հա, Արսենը մեզ մոտ այտենց մի հատ զենքա, որը կկիրառվի հատուկ դեպքերում եւ թիրախային զենքի։ Շնորհակալություն Դավիթ, ես տեսա, որ նաեւ Ռիպինն է ներգրավված այստեղ, Ռիպին շատերը գուցե իմանան ավելի ակումբային հետաքրքիր իր դրսևորումներով, բայց հետաքրքիր է դուք առաջարկեցիք նրան գալ եւ միանալ, թե նա այստեղ եկավ հատուկ ձեր հրավերով։ Գիտեք, միշտ ուզում ես պրոյեկտ անելուց, միշտ ուզում ես հետաքրքիր գծեր լինեն, սյուժետային, հետաքրքիր թարմ դեմքեր լինեն, որովհետև փորձեցի սա տալի, որ մարդիկ ուզում են տեսնել նոր դեմքերի, դա միանշանակ այդպես է։ Ռիփին իստոմա այն մարդկանցից է, ում հետաքրքիր կլինի տեսնել, քանզի ամեն նոր չի, որ տեսնում ես։ Մեր չամիչիկն է։ Հա, այդտենց ինչ որ կան դերասաններ, Գայանե Ավետիսյան, որը դերասանուհի է, պրոֆեսիոնալ, կա նույնպես պրոֆեսիոնալ։ Եվ հրաշալի խոսքերի հեղինակ, երկերի։ Այո։ Սցենարային կարող է։ Կա Ելենան, որը նույնպես Ստանիսլավսկի թատրոնի դերասանուհի է, Մհերը, որը Արմ կոմեդի պրոյեկտից է հայտնի, եւ սիտքոմում կան էլի գլխադիրում չէ, բայց չնայած գլխադիրում է կան, էլի բազմաթիվ դերասաններ, դերասանուհիներ, ովքեր մեզ կօգնեն մեր պրոյեկտը դարձնել ավելի դիտաժան, գեղեցիկ եւ այլն։ Դե ինչ, ես ձեզ մաղթում եմ իհարկե բարի երթ, բարի եթեր, լավ բարեկամական հեռուստադիտողներ, իսկ կարճատև դադարից հետո մենք կշարունակենք մեր եթերը։ Մարդկային գործոնն է եթերում եւ այսօր սիրով խոսում ենք Դոմինո անվանումով իրավիճակային հեռուստասերիալի մասին։ Սա կոմեդիա է, որը ներկայանալու է մեր ուշադրությանը սեպտեմբերի 15-ից սկսած։ Իսկ Արմանս ինձ յուրաքանչյուր 3 շաբթի եւ 5 շաբթի է այս հեռուստասերիալը գնալու եթեր։ Ժամը 9-ին։ 9-ին։ Երեկոյան ժամը 9-ից ես վստահ եմ, որ աշխատանքից վերադարձած կլինենք բոլորս եւ կվայելենք գեղեցկություն բարիս լայն իմաստով։ Աննա, վերադառնանք ձեր տղամարդ կոլեգաներին։ Նարեկը առավելապես փորձառություն ունի որպես երգիչ, թե շատ է խաղացել տարբեր հեռուստասերիալներում, տարբեր ալիքներում, դե Սոսը առավելապես որպես դերասան է իր փորձառությամբ ներկայանում, երգում է միայն Երևի խոհանոցում, Բախնիկում եւ այդպես փակ տարածքներում։ Որ քիչ մարդ լինի։ Որ քիչ մարդ լինի եւ չվախենա։ Եվ ում հետ է ավելի հեշտ աշխատել, դերասանի, ով ունի դերասանական պրոֆեսիոնալ կրթություն եւ փորձ, թե մարդու, ով ուրիշ մասնագիտությամբ է, սակայն երբեմն համատեղությամբ նաև խաղում է։ Կրկնվում, բայց իրոք շատ լավ կոլեկտիվով ենք հավաքվել, քանի որ բոլորը իրենց գործի մասնագետներն են ու բոլորը իրոք շատ մեծ պատասխանատվությամբ են մոտենում գործին, չգիտեմ ինչպես կհնչի, կարծում եմ Սոսը ինձնից չի նեղանա, բայց ես արդեն տաղավարում չեմ էլ կարողանում կողմնորոշվել եւ տարբերել, թե ով է պրոֆեսիոնալ դերասանը եւ ով ոչ, քանի որ Լավ, հասկացա։
որ քեզ դրեցին ոչ պրոֆեսիոնալների հետ նույն նշալի վրա։ Շատ երկար պատասխանեց անոն ես հարցին, բայց մի նշանակ սոսի հետ ավելի հեշտ։ Չէ, թույլ տուր ասեմ ոչ, որովհետև կրկնվում եմ նորից, իրականում բոլորը շատ լուրջ պատասխանատվությամբ։ Հիմա բոլորին մի կողմ, սոսի հետ է հեշտ, թե Նարեկի։ Երկուսի հետ էլ ինձ շատ հեշտ է։ Ես ճիշտ ասա, էլի կապ չունի տղամարդ աղջիկ, հա, մենք դիալոգներ ունենք, ինձ հեշտ է սոսի հետ, որտեղ բնականաբար այդտեղ նա ավելի պրոֆեսիոնալ է, դա իր մասնակցությունն է։ Իսկ ինձ հետ էլ է շատ հեշտ, որովհետև երբ որ տեսնում եմ, թե ինչ լրջությամբ ես պատրաստվել եւ պատրաստվում դերին։ Իսկ ո՞ն ինչ լրջությամբ եք պատրաստվում։ Ինձ հետաքրքիր սիտուացիա կամ ինչ։ Չէ, ո՞նց են պատրաստվում դերին։ Գուցե միասին ընթերցանություն եք կազմակերպում։ Ռեժիսորը Ես ձեզ միացած ես ման ասեմ, իհարկե Հայաստանում դեռևս հա Հարութին իր մասին առանձին խոսանք, կարծ չեմ ուզում խոսենք, ուղղակի պատրաստվել հետ կապված ասեմ ձեզ սենց բան, որ սիտքոմը դուրս արտասահմանում երբ նկարում են սիտքոմը, ներկա է նկարանման տեղը, հանդիսատեսը ներկա է, եւ ոչ թե դուբլ են գրում, այսինքն նկարանումը կատարում ոնց որ փոքրիկ ներկայացում է։ Նախկինում անում էին հեռուստատատրոն այդպես։ Հա, դրվակը նկարում են մի շնչով, հանդիսատեսը ներկա է, եւ այդ ծափերը, որ մենք լսում ենք սիտքոմում, դա ոչ թե դրված ծափեր են, այլ հանդիսատեսի ծափերը, որը ներկա է, այսինքն դերասանը պետք է ներկա գտնվի։ Իսկ ինչու՞ չեք փորձում այդ նույն փորձառությունը այստեղ գիրել։ Դե մենք քիչ-քիչ մոտենում ենք, ոնց որ, ասենք մոտենում ենք, բայց չենք հասել դեռևս այդ։ Այնտեղ մի 50 տարի երևի անցել է։ Հա, որովհետև սիտկոմի կուլտուրան ահագին երկար է, շուտվանից է սկսում, նրանք շատ առաջ են մեզանից, բայց ես կխնդրեի խոսենք նաև ռեժիսորից, որովհետև յուրաքանչյուր թեկուզ լավագույն դերասանի համար շատ կարևոր է ռեժիսորի քթացակը, նրա կրթությունը, նրա ներկայությունը նկարանման հրապարակում։ Սարգիս, դու սկսիր։ Ռեժիսորը Հարությունն է Խալաֆյան, ես Արմենիայի մեր նախորդ, լավ, այսպես ասեմ, տմփեսայի կարելի ասել ողջ անձնակազմով ենք, ստեղծագործական անձնակազմով ենք անում հիմա Դոմինոն, տարբերությունը միայն դերասաններն են։ Ես ուրախ եմ, որ Հարություն Խալաֆյանը շարունակում է ռեժիսորական կարիերան, իմ համակուրսեցին է եւ կրկնակի ուրախություն է սա ինձ համար։ Դավիթ, չկա մտավախություն, որ այդ նույն ստեղծագործական կազմը կարող է թեկուզ նույն տմփեսայից որոշ էլեմենտներ ակամա վերել Դոմինո։ Հարութի մասին կուզենայի շարունակել խոսել, որ դա սարսափելի պատասխանատվություն ունեցող անձնավորությունը, դա ստիրակված կիրթ եւ վերնաշճանի պրոֆեսիոնալ։ Իմ համար Հարութը շատ լավ գործընկեր է եւ այն պրոֆեսիոնալիզմը, որով նա ուշտված է, թույլ է տալիս յուրաքանչյուր պրոյեկտին վերաբերվել յուրովի։ Չեմ կարծում, որ ոչ ինչ որ բացասական բան կա նույն անձնակազմով սկսել նկարանել նոր սիտքոմ, ես համոզված եմ, որ դա առավել քան դրական է։ Նա կբերի նախորդից մի միայն պրոֆեսիոնալիզմը, եւ առավել եւս կարեւոր է, որ սիտքոմ նկարի մի խումբ, որը արդեն պրոֆեսիոնալ է եւ արդեն փորձված է այդ ոլորտում, որովհետեւ կոմեդիայի ոլորտը դա մի քիչ ուրիշ ոլորտ է, թեկուզ սոսը պրոֆեսիոնալ դերասան, բայց հարցրեք նա զգում է տարբերությունը եւ սոսը նմանա ինչ որ ոնց որ առաջիկ հայլեր անող մի ազնվորության այդ ոլորտում, չնայած նա ոնց որ այս տարի հումորային մի քանի պրոյեկտերում նկարվել է, ես կարծում եմ հետաքրքիր է նաեւ կոմեդիայի ոլորտում սենց աշխատել։ Ես չեմ կարծում, որ սոսի համար սա շատ նոր է, թեև իրավիճակային կոմեդիան գուցե է նոր է։ Սոս, ինչպես ինտեգրվեցիր հենց կոմեդիայի աշխարհ, մանավանդ երբ այնտեղ պետք է որ տեղ ունենա իմպրովիզը։ Իհարկե ինձ համար շատ դժվար է ամենօրյա տեմպի մեջ լինել դրության կատակերգության մեջ, որովհետև ավելի հեշտ է ողբերգական կերպարի մեջ լինել ամեն օր։ Ավելի մեծ փորձ ունեմ, ավելի հեշտ չէ, սկզբից էլի դժվար է, ուզում ասեմ առաջի քայլերս եմ անում դեպի այդտեղ, որովհետև նկարահանվել եմ բազմիցս կատակերգությունների մեջ, կատակերգական ժանրի ֆիլմերի մեջ, թե երիտասարդական տարիքում, թե պատանի տարիքում, թե ավելի հասուն տարիքում։ Ձոս բայց ասա դու այնօր երիտասարդ տարիքը ուղղակի ժպիտ առաջացրեց ինձ մոտ, ես ինձ միանգամից զգացի 180 եւ պլյուս դրամատիկ կերպարը հաճախ խաղալու հեշտություն ասացիր դու այնօր մի հատ կուսել։ Հա, ասեմ, որ երբ որ դու մտահոգված ես տխուր եւ առօրյա հոգսերով ցանրաբեռնված եւ քիչ քնած ու քիչ կերած եւ ինչ որ չափով է ցարավ, դու կարող ես ողբերգական մարդկային հարաբերությունների դրամատիկ փոխհարաբերությունների մեջ ռեալիզացվել, որպես ինչ լավ Չեխովը ձեզ չի լսում։ Շատ
Իսկ կոմեդիայի պարագան, եթե սոված ես ու մի քիչ էլ ծարավ, հնարավոր չի ինտեգրվել։ Երբ սոված, երբ դու պետք է լինես միշտ առույգ, աշխուժ եւ միշտ պետք է լինես էներգիայով լի, երբ դու նկարահանման ես եղել ամբողջ օրը եւ գիշերն էլ նկարահանման ես եղել ուրիշ գեղարվեստական ֆիլմում եւ առավոտյան նորից գալիս ես նկարահանվելու բանում, կոմեդիա, զվարթ աշխուժ կերպ, կատակերգությունում, այդտեղ էներգիայի պակաս ավելի ակնհայտ է լինում էկրանին, քան երբ դու պետք է խաղաս լուրջ մարդկային փոխհարաբերություններ կամ հոգեբանական իրավիճակներ, որտեղ ավելի շատ քեզ պետք է հոգեբանական իրավիճակ, քան ֆիզիկական էներգիա եւ աշխուժություն։ Դրա մասին է խոսքը, ասես որ միշտ խոսում ինձ համաձայն։ Ես հասկացա։ Հումոր էր դա, Նարեկ։ Հնարավոր է, որ ֆիլմի ընթացքում սոսը սկսի գալ մարզասրահ։ Եվ ես մի բան էլ էի ուզում ասել, հազար ներողություն։ Լավ, փոխենք էլի։ Հետո կասա։ Չէ, իսկապես։ Կերպարը ինչ զարգացումներ ունի։ Ուզում եմ ասել, որ կյանքում ամեն ինչի վրա, ինչի վրա կարող ես լալ, լալ բարկա հերեն, լալ, լալ։ Շատ գեղեցիկ է։ Լալ կարող ես նաև ծիծաղալ։ Իհարկե։ Դրա համար կատակերգությունը եւ ողբերգությունը ինձ համար դա նույն նիշի վրա։ Նույն նիշի վրա ին եւ տարբեր տեղեր, այսինքն նույն տեղում տարբեր մարդու մոտեցմամբ եւ աշխարհայացով։ Այդպես էլ կա եւ կյանքն է իրավիճակում հենց այդպեսին, Աննա։ Թույլ տվեք ես ավելացնեմ։ Սոսի մարզասրահի հետ կապած ես կուզեի հասկանալ նրա կերպարի զարգացումը։ Մենք խոսել ենք հաճախ այդ թեմայով, ես հուսով եմ, նույնիսկ արդեն համոզված, որ ինքը կսկսի հաճախել հենց Նարեկի մոտ։ Ես խոսում եմ ֆիլմի մասին, թե կյանքում սոսը ինչ է անում, ես ինձ իրավունք չեմ վերապահի անձնապես։ Միկայի կերպարը։ Ես արդեն կյանքում գնում եմ պարապել։ Լավ։ Ինչ վերաբերում է այդ հոգեբանական պահերին, լալու եւ արտասվելու եւ խնդալու, ասեմ, որ ես ինքս շատ ուրախ եմ առհասարակ սիտկոմերի, որ սիտկոմերը շատանում են Հայաստանում, որովհետեւ այդ ողբերգությունից մի փոքր տեղափոխվենք ավելի ուրախ արդիական կյանք, ու շատ հաճել է, երբ որ այո, քնած, սոված, մի քիչ էլ ծարավ, գալիս ես ու դու պարտավոր ես լինել սթափ, առույգ, ուրախ, որովհետեւ սկզբում դա թվում է դժվար է, բայց արդեն երբ որ դա դառնում է մեխանիկական աշխատանք, տանք, դու ինքդ էլ հասկանում ես, որ ինչքան քո օրը լցվեց ավելի շատ խինդով ու ուրախությամբ։ Գիտեք, եւ իհարկե կյանքդ էլ է փոխվում։ Կյանքի տարօրյանն էլ է փոխվում, որովհետեւ կյանքի ворակն է փոխվում, սկսում ես ավելի ուրախ։ Չես կարող գալ ամեն ինչ անում ես, որ լինես ոչ նամրոտ դեմքով։ Այո, ոչ նամրոտ դեմքով, լինես գեղեցիկ, լինես թարմ, լինես պայծառ եւ կայտառ։ Բոլորը զրկում ենք միմյանց, ռեժիսոր, սցենարիստ, բոլորը իրականում շատ հաճելի մտքեր։ Եվ հաջորդ օրը լսում ենք սպանության մի պատմություն, բայց ժպիտով է տեղի ունեցել այդ ամեն ինչը ողնածությունից, ինչ որ լուրջ ողբերգություն, բայց ժպիտով, ժպտում են բոլորը։ Սա իհարկե հումոր է, ես ուզում եմ հիշեցնել մի կարևոր բան։ Ցանկացած երկիչ, մասնավորապես դասական երկիչը, մեկ երկի ընթացքում ծախսում է մոտավորապես այնքան, որքան բրնցքամարտիկը իր մրցումի ընթացքում։ Դերասանը եւս ծախսում է անհավանական էներգիա եւ շատ լուրջ ներուժ է դնում իր մի փոքրիկ կերտած կերպարի վրա։ Մանավանդ կոմեդիայի դերասանը, հետաքրքիր է, բայց իսկապես փաստ է։ Ես ես մաղթում եմ, որպեսզի հոգնությունը քիչ լինի եւ տնտեսական ու ֆինանսական վիճակն այնպես լինի, որ դուք հարմարավետ պայմաններում ստեղծագործեք եւ մենք էլ իբրև հերոստատիտող վայելենք այն ամենը, ինչ դուք ստեղծում եք ձեր էներգիայով, ձեր դերասանական կարողություններով, սցենարիստների հիմքով։ Սարգիս, երբ դերակատարները արդեն պարզվեցին, արդյոք նյուանսներով փոփոխություններ մցվեցին կերպարների մեջ, ի սկզբանե գրված։ Այդ փոփոխությունները իրենք ինձ մցրեցին, այսինքն նկարահանման հրապարակում եղավ եւ դա արդեն իսկ թե ռեժիսորը, թե ռեժիսորի օգնականը, ով նաեւ համահեղինակ է, համասցենարիստ է, այդպես ասեմ, արդեն իսկ այ հաջորդ սերիաները գրելուց պետք է այս բանը հաշվի առնել, որտեղ էս մարդը սենց արեց, էս մարդը որոշեց սենց բանանել, էս դերասան էս, բնականաբար այդ ամենը չեմ ու ընթացքում այդ ամենը շատանալու է, որտեղ ես էլ իմ կողմից ասեմ, որ ողջ դերասանական կազմը այնպես խանդավառություն վառ այդքանությամբ ցինում, բայց այդպես էլ ու պատասխանատվությամբ շատ լուրջ մոտեցել են այդ ամենին, որ մեզ էլ ոգևորում է այդ ամենի չէ, մենք ես նույնպես փորձում եմ գտնվել նկարահանման հրապարակում, որ տեսնենք նույնիսկ նկարվել եմ։ Նկարահանվում եք նույնիսկ։ Նկարահանվել եմ նույնիսկ, այո։ Դա բոլոր ռեժիսորները եւ սցենարիստները այդ փոքրիկ առանձնահատկությունը, ֆետիշը ունեն անպայման մի կադրում ծողոսկել եւ նկարահանվել։ Հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնում եմ, որ Արմենիա հեռուստաընկերությունը իր տարբեր հաղորդումներից զատ ձեզ է ներկայացնում արդեն սեպտեմբերի 15-ից մեկնարկող Դոմինո հեռուստասերիալը։ Սա իրավիճակային կոմեդիա է եւ շատ գեղեցիկ ու տաղանդավոր դերասանական կազմով, անկախ իրենց ուղություններից, նրանք բոլորը մեկտեղվել են ուրախության, քրքիջի, հաճելի պահեր մատուցելու շուրջը եւ իսկապես պահն է եկել, որպեսզի մենք հեռուստատեսությամբ նաեւ մի քիչ էլ կարողանանք ժպիտ պարգևել։ Կարճատև դադարից հետո շարունակենք մեր ծրույցը։
Armenia հեռուստաընկերության եթերում մարդկային գործոնն է եւ դոմինոյի մասին ենք խոսում, որը սեպտեմբերի 15-ից կմեկնարկի, սակայն Դավիթ, որպես գործադիր տնօրեն, ես կխնդրեի ներկայացնեք նաեւ ինչպիսի նորություններ են սպասվում առհասարակ եթերում եւ ինչպիսի նոր ֆիլմեր կան արխիվում, որոնք կարող են նաեւ դիտել հեռուստաէկրաններին։ Armenia TV-ի նոր եթերաշրջանը սկսվում է սեպտեմբերի 14-ից։ Մեզ մոտ մեկնարկում է, ինչպես դուք ասացիք, նոր սիտկոմ Դոմինո։ Սկսվում է նաև Full House սիրված սիտկոմի երրորդ եթերաշրջանը։ Armenia TV-ն իր հեռուստադիտողի համար պատրաստում է նոր հեռուստանովել։ Մենք հույսով ենք, որ սերիալի ասպարեզում մենք սկսում ենք մի նոր բան, որը ինչ որ բանով տարբերվելու է նախորդներից։ Այսինքն մենք փորձում ենք քայլել միշտ առաջ եւ կգա մի օր, երբ որակը սերիալների բոլորի կգոհացնի։ Չնայած դա շատ դժվար բան է, դա ունի իր պատճառները, հավատացեք, սակայն մենք քայլ առ քայլ փորձում ենք բարձանալ եւ գնալ այն հասնել այն աստիճանի, երբ սերիալը կլինի բոլորի ուզածով։ Armenia TV-ն նաև առաջարկում է իր հեռուստադիտողին նոր հաղորդում, որը ոչային կոչվում է travel show, այսինքն տուրիստական երթևեկությունների մասին, որը կմեկնարկի ամսի 18-ին, եթե չեմ սխալվում։ Սոսը նմանատիպ հաղորդում վարել է, հիմա Սոսի փոխարեն վարում են այլ մարդիկ։ Armenia TV-ն կշարունակի ցուցադրել Եվրոպայի չեմպիոնների առաջնությունը ֆուտբոլային եւ գեղարվեստական ֆիլմեր նոր շատ որակյալ։ Եվ մենք լսում ենք անընդհատ, որ կա 6 տարբեր ալիք Armenia TV-ի ներկայացմամբ։ Ես կխնդրեի ասեք, արդյոք հնարավոր կլինի ֆիլմը, հեռուստաֆիլմը դիտել ավելի շուտ։ Յուքոմի ցանցի բոլոր աբոնենտները կարող են ունենալ այդ 6 ալիքները իրենց տանը, եւ դա եվրոպական առաջատար հեռուստատեսությունների կողմից շուտվանից ընդունված ձևաչափ է։ Յուրաքանչյուր ալիք ունի ուղղվածություն։ Կա մանկական ալիք, կա երաժշտական, կա կինոների ալիք, կա հայ կինոյի եւ սերիալների ալիք, կա հումորային ալիք եւ կա Armenia Premium։ Սա կարծես ֆավորիտ ալիքն է, որովհետեւ այս ալիքը տալիս է հնարավորություն դիտել Armenia TV-ի սիրված պրոյեկտները, ֆիլմերը, սիտկոմերը մեկ օր շուտ։ Այսինքն մենք խոսեցինք, որ ամսի 15-ին Դոմինոյի առաջին սերիանը գնալու Armenia TV-ի եթերում, սակայն Armenia 14-ին նրանք կարող են դիտել արդեն առաջին։ Այո, այսօր ամսի 14-ին Armenia Premium-ի հեռուստադիտողները կարող են դիտել առաջին սերիան եւ առհասարակ յուրաքանչյուր սերիալ եւ ֆիլմ կարող են դիտել մեկ օր շուտ Armenia Premium-ում։ Դավիթ, արդյոք չի ազդի վարկանշային այն աղյուսակի վրա, որը որ ըստ էության տալիս է մեզ հնարավորություն հասկանալու, թե որ ծրագիրն են կամ որ հեռուստասերիալն են նախընտրում։ Իհարկե, Յուքոմ իր ցանցում ունի բացառիկ հնարավորություն գրեթե անթերի չափել վարկանիշը։ Այսինքն ամեն հեռուստացույց ինչ է այդ պահին դիտում եւ դա ուղղակի իդեալական հնարավորություն է արտադրողի համար ունենալ եւ գնահատել իր արտադրանքը։ Իհարկե դա մեր համար շատ կարեւոր է եւ ժամանակ անց մենք կտեսնենք, թե կոնկրետ որ ալիքը նախընտրեցին մեր հեռուստադիտողները եւ այդ ալիքի որ պրոյեկտը առավել եւս սիրված է։ Դա իհարկե շնորհակալություն, սա նաև լավ տարբերակ այն մարդկանց համար, ովքեր ընդհանրենք շտապում են եւ մի օր շուտ ուզում են տեսնել արդեն Դոմինո սիտկոմը։ Սարգիս, ունեք ձեր սիրելի կերպարը այս ամբողջ պատմության մեջ, ձեր ստեղծածներից։ Ընդհանրապես այդպես լինում է, շատ այնց կոնկրետ ու ճիշտ հարցեր, բայց առայժմ ոչ։ Առայժմ ոչ, բայց հաստատ կլինի։ Նարեկ, դուք ունեք ձեր սիրելի կերպարը այս ֆիլմում։ Ես շատ սիրել եմ մեր դոկտորի կերպարին։ Ո՞վ է դոկտորը։ Դոկտորը Մհենն է, որ այսօր այստեղ չի։ Լավն է, հա, հետաքրքիր կլինի։ Ինքը այնտեղ էլ է շատ լավ։ Թե Arm Comedy-ից էլ շատ լավն է, ինչ որ տեսել եմ, բայց սերիալում շատ հետաքրքիր, շատ ինչ-որ հետաքրքիր գույն ունի, համ ունի իր մեջ այդ կերպարը։ Շնորհակալություն, Աննա։ Իմ սիրելի կերպարներն են իմ երեք ընկերները,
դոկտորը Գարիկը, Միկան եւ Նորիկը։ Նարեկը Նորիկն է։ Այո, Նորիկ։ Նարեկը Նորիկն է, հա։ Լավ, բարձրացոս։ Ձեր կերպից բացի որն է ամենասիրելի։ Լավ դրած։ Դե լավ, սա ուղղակի իրավիճակային դեր։ Բոլորը։ Ոչ մի տարբերություն։ Իսկ արջիկներից։ Քանի որ ես սցենարին ծանոթ եմ առաջի 2-3 սցենարին եւ նկարահանվել եմ մոտ 3-4-5 օր։ Դրա համար էլ քանի որ քաչ ծանոթ չեմ բոլոր կերպարների զարգացմանը, այնքան գունավոր են բոլորը վառ եւ իրենց դրություններում ճիշտ դրսեւորված, որ պետք է ասեմ բոլորին անվերապահորեն, ինչպես սեփական երեխաներին շատ եմ սիրում։ Բարդ ստորադասական նախադասություններ։ Շնորհակալ եմ բոլորիդ այստեղ գալու համար։ Ես ուրախ եմ, որ ձեզ այստեղ ողջունում ենք որպես նոր հետաքրքիր իրավիճակային հեռուստասերիալի հերոսների եւ ներկա եւ ապագա, եւ նաեւ ուրախ եմ Արսենին ասելու բարի գալուստ նոր հեռուստասերիալ, վաղուց չէինք տեսել նրան էկրանին, կարոտել ենք, այո, կրկին իմ համակուրսեցին։ Շնորհակալություն ձեզ նման արտադրանքի համար եւ հուսով եմ, որ արդեն սեպտեմբերի 15-ից մենք կտեսնենք հետաքրքիր նոր իրավիճակ Դոմինո անունով։ Ձեզ բարի երթ, բարի ճանապարհ, իսկ մենք սիրելի հեռուստադիտողներ կրկին կհանդիպենք Armenia TV-ի եթերում, քանզի մարդկային գործոնը պարբերաբար անդրադառնում է ցավոք սրտի ոչ միշտ այսքան դրական երևույթների, այլ առավելապես այն խնդիրների, որոնք կարիքն ունեն բարձրաձայնվելու։ Կհանդիպենք կրկին, մնացեք բարով։Ես հարկավ